Գրքին ողջունում եմ ձեզ, Օբոբարթանյանն եմ Կապի մեջ։ Շնորավորում եմ ձեզ JavaScript 0 to Hero or Masterclass կուրսի 10-րդ վիդեոդասա դիտելու կապակցությամբ։ Այո, մենք սկսում ենք 10-րդ դասը, եւ եթե դուք հիմա հետ հայաց գցեք, հաշանակ թե որքանបាន սովորեցիք այս դասերի ընթացքում եւ մենք պատրաստվում ենք շարժվել գնալ առաջ, հա։ Ծանոթացակ ընթանուր վեբ ծրագրավորման սկզբունքներին լեքը նախագծեր տեսակ ծանոթացակ ինչպես են այտ ամենակառուցում ինչ եղանակներով ինչ լեզուներով հա իմասանք ջավասկրիպտի սկզբնախփյուրը ով է ստեղծել որ թվականին եւ այլն ծանոթացակ ջավասկրիպտի չորս հիմնական ուղություններին մանրամասն Իդենց բնութագրով սկզբի համար, հա, գոնե այսքանը։ Ծանոթացանք JavaScript-ի այդ հիմնական տիպերին, գործիքերին, ասես ասած, որոնց հետ մենք աշխատելու ենք ամբողջ լեզվի եւ կուրսի ընթացքում։ Մենք ծանոթացանք երեք հայտարարման օպերատորներին՝ let, const, var ու գերազանց դա բերում էք թե որը իրենից ինչ է ներկայացնում եւ ինչպես է աշխատում մենք իմացանք ինչպես են ստեղծվում հայտարարվում փոփոխականները ինչպես են տպվում դրանք էկրանի վրա մի խոսքով <li>լիքը լիքը լիք, բան պատկերացրեք ձեր առաջին 10-ը մինչև դիտելը ովոր լրիվ 0-ական մակարդակով էր սկսում չգիտենք ոչինչ 0 եւ հիմա արդեն ինչ որ տոկոս Հա լրացրել ենք, այսպես ասած։ 1% կարելի ասել մենք progress ենք գրանցել։ Դե պատկերացրեք օրինակ 20-րդ դասին որտեղ կլինեք, ի՞նչ level-ի։ Wet base, ամեն 10-ը 1 բարձրանում եք այդ սարը։ Հետաքրքիր է, չէ՞։ Բաժանորդագրվում ենք ալիքին, հետևում ենք, փոխանցում ենք ընկերներին եւս, որբիսի նրանք էլ կարողանան օգտվել Հովոբարթանյանի այս վիդեո դասերից, սա ձեզ համար է, բոլորիդ համար է։ Շնորհավորում եմ ձեզ այդ կապակցությամբ։ Դե, գնանք առաջ։ Ես սա մեք դարցնում եմ մեկնաբանություն։ Կոդը մի փոքր փոքրացնում եմ։ Սա շատ լավ արդեն հիշում եք։ Ահա։ Եկեք այսպես էլ բան կատարենք։ let an հավասար է thief։ Սա գիտեք, որ նորմալ է։ Էկրանի վրա հիմա մենք կտեսնենք այդ արժեքը, օքեյ։ Այն դասում, եթե մենք սովորում ենք ինչպես է ստեղծվում փոփոխականը, ցանոթացրեցի այսպես մի իرافիճակի, որ կարող եմ ուղակի հայտարարել եւ արժեք նրան չվերագրել։ Այս դեպքում հիշում եք ինչեր լինում։ Այո, on the find։ Այսինքն չհայտարարված, չվերագրված, հա։ Ինչպես տեսնում եք, Լեթի եւ Վարի Պարագայում ամեն բան նույնն է։ Ըհը, մենք սա հիշում ենք։ Եկեք վարվենք այսպես։ Const, const-ը հիշում եք, չէ՞։ Նշանակում է հաստատուն, նրա արժեքը երբեք չի կարող էլ փոխվել եւ օպա։ Մենք ունենք error։ <coughs> Ահա, syntax error, շարահյուսության սխալ։ Ա բանը նրանում է, որ կոնստանտը երբեք փոփոխման ենթակա չէ։ Հետևաբար, նա չի կարող լինել undefined։ Այստեղ մեզ ասվում է այդ error-ի մասին ə եւ espc-ban չի կարելի ուղակի լեզվի մեջ կատարել։ Քանի որ եթե դա կոնստանտ է, verչնա պետք է լիներ այս արժեքը ու անձեռնմխելի էսը։ Սա հնարավոր չէ փոխել։ Իսեթե մենք esp-ս ենք անում, իբրև հնարավոր լիներ undefined-ը Nersson տեղադրել, ապա ինչպես պետք է իրեն փոխենք, եթե դա արգելված է։ Ահա։ Հետևաբար մենք այստեղից հասկացանք, որ եթե փոփոխականները ստեղծում են let-ով, دەվարի մասին Ուղակի չեմ խոսում, որովհետև VAR-ը չենք օգտագործելու։ Լեթի પરાգայում կարելի է էսպես ողնել, բայց կոնստանտի դեպքում ոչ, հա՞, այսա հիշում ենք հստակ։ Գնացինք առաջ։ Ժամանակն է, որปիսի մենք ցանոթանանք թվաբանական օպերատորներին։ Այո, մեզ մաթեմեից հայտնի դբրոցից հայտնի այս նշանները, այս լեզվի մեջ եւ առասարակ բոլոր ծրագրավորման լեզուների ներսում կա իարքե։ Գումարած, հանած, բազմապատկած եւ բաժանած, հա՞, եւ միատել տոկոս նշանը։ Եկեք հիմա հերթով աշխատացնենք, տեսնենք այդ ինչպես է դա տեղի ունենում։ Սարկում եմ փոփոխական let a = 3 type let b = 2 type միապտել եմ հայտարարում let կարող եմ դնել c, բայց հատուկ կդնեմ անվանումը result result նշանակում է արդյունք, հա? որի ներսում ուզում եմ պահել I2 փոփոխականների ընդհանուր գումարը։ Այսինքն պատրաստվում եմ կատարել մաթեմ, հայերենով, օրինակ, A-ին գումարելով B։ Տեսեք, ամենը ինչ պարզ է։ Քանի որ դուք ունեք երկու փոփոխական A-ն B, որիներսոն փահել եք արժեքներ, ահա, 3-ը դրված է A-ի մեջ, գիտենք, որ սա փոքրիկ հիշողության տարածք է, որիներսոն ծառում ենք ինչ որ ինֆորմացիա, տվյալ դեպքում 3 տիվը։ Ան՝ դա 3-ն է, B-ն 2-ն է, հա՞։ Եվ եթե մենք այստեղ կատարում ենք A-ի գումարած B, ոչ թե կատարվում է զուտ A-տարին գումարած B-տար, այլ կատարվում է A-B chip-ի ափոփոխականի մեջի արժեքին, այսինքն 3-ին, այստեղ պատկերացրեք գրվածը 3։ Այս նույն արժեքը, ա, որին գումարվում է b chip-ի b փոփոխականի մեջի բահած արժեքը, այսինքն 2։ Ահա։ Աին գումարեցինք b, դե 3-ին գումարած 2 անում է 5, result փոփոխանը իր մեջ պահում է այդ թիվը, 5։ Եկեք ստուգենք document write result Դուք ել գրեք եւ ստուգեք <coughs> 5 Տեսնում եք ամեն ինչ ինչ եմ ճեր։ Անտեղ եթե փորձեցիք, գնացինք առաջ։ Այս մի տողը դարձնում եմ մեկնաբանություն եւ ներքևից նորից ստեղծում եմ result փոփոխականը, հա։ Սա փակում եմ, քանի որ մենք գիտենք, չի կարելի նույն անունով ստեղծել երկու փոփոխականներ, դա error-ա հանգեցնում JavaScript-ում։ Նու կարող ենք բաս թողնել սա եւ սա հայտարարենք օրինակ result2, բայց կարիքը չկա։ Մեզ պետք է զուտ այս բայն հասկանանք բոլոր օպերատորների նշանակությունը, հա՝ դերը, ֆունկցիան։ Նու པարզից էլ པարզ պարձ է, բայց քանի որ դուք JavaScript-ը դուք հիմա կատարում, անպայմանա, որ դուք ամեն ինչից շատ լավ մանդրակրկիտ կերպով հասկանանք։ Դե գնացինք, եկեք այս անգամ անենք a-ից հանած b, նույն սկզբունքն է, a-ն դա 3-ն է, b-ն 2-սն է։ Դե 3-ի - 2-ը ստացվում է 1։ Ի ամեն ինչ չէ՞ր։ Գնացինք հաջորդը։ let resultը հավասար է a * b։ Ուհը, 3 * 2 = 6։ nice հը փորձեք գնացինք հաջորդը let resultant ինչպես նկատում եք ես հատուկ եմ ամեն անգամ դա зерքով գրում դուք էլ անպայման գրեք այտ գրելը անընդհատ մեր ուղեղը մարզում է մեր ուշադրությունը արագությունը դա շատ կարևոր տեխնիկա է հա մարզանք է ան բաժանում ենք p-ի ստուգում ենք 3-ը բաժանած 2-ի d-կանի 1.5 ամեն ինչ հետ դեռ ճիշտ է հը Եկեք դեպի վաս մեկ փորփոխական հայտարարենք let c թող լինի, որի ներսում այլ արժեք պահենք։ Դեռ այս օպերատորին կացնենք։ Ես սա հատուկ եմ հիմա թողնում, մի քիչ ավելի խորացնենք, ամբrapնդենք մեր գիտելիքները այս օպերատորների հետ կապված, նոր ացնենք այս % օպերատորին։ Գնացինք առաջ։ Նորից եմ հայտարարում let result =։ Հիմա ցանկանում եմ կատարել այս 3 փոփոխականներով գործողություն օրինակ a * b, b * c դ ե հերթականությամբ հաշվեք 3-ի գումարած 2 5 5-ի գումարած 6 11 1 ա հա սա լ բահեք դես գնացինք առաջ ռեզալտը հավասար է a * b * c Ինչ է կարծում, ինչ է ստացվելու։ Դե, քանի որ սա բազմապատկման օպերատորն է, մենք գիտենք մաթեմից ելնելով, որ բազմապատկումը առաջնային դեր ունի, նախ կկատարվի այս բազմապատկումը, այսինքն բեն 2 թիվն է, ցեն 6-ը, նախ կատարվում է 2 անգամ 6, 12, այսպես լեզուն հաշվում է, դարցնում է սա 12 ուս, այնուհետև կատարվում է այն, որը 3 տիվն է, 3-ին գումարած 12, չէ՞, ստացվում է սրա պատասխանը կլինի 15։ Տեսակ ի՞նչ ես դեր։ Ահա, ոչ մի բարդ բան, չկար։ Հսապում եք ծես, նորից գրում ենք ներքևից let resultը հավասար է a * b * c։ Հա՞։ Նույն բանը չէ՞ գրեցի։ Այս տեղ աշնա պատկում, նույն բանը լրիվ ստացվեց։ Ահա։ Այս դեթե դուք ցանկանաք, որ այնու ամենայնիվ առաջինը կատարվի այս գումարման գործողությունը նոր գտեգի ունենա բազмаտկումը, ոչ մի խնդիր։ Նույն մաթեմից ելնելով այդ հնարքը մենք իմանալով կարող ենք էստեղը կիրառել։ Ահա, վերցնում եք դա գլոր փակագծերի ներսում, դ որն էլ նշանակում է առաջնահերթություն, այսինքն նախ սա կատարի։ Ահա։ Աին գումարի բ, այսինքն դարձավ սա 5, 5 նոր 5-ը բազապատկում ես 6-ով եւ եղավ 30։ Ահա, 5-ը հատ 6, 6-ը հատ 5։ Եվ եղավ 30։ Բարձбан, չկար։ Դուք էլ զգացիք, դուք արդեն պատրաստ եք եւ գնացինք առաջ։ Ահա, սա փակում եմ։ Հիմա տեսեք, այս հատվածը փակել եմ, այսինքն չկա ոչ A, ոչ B եւ ոչ էլ C փոփոխականը, չկա result փոփոխականը։ Բայց այստեղ բաց է մնացել, օրինակ document write result, հա, արտահայտությունը եւ սա error-ա։ Դուք տեսնում եք, որ գրված է reference error, այսինքն հղման սխալ ունենք ունենք եւ ասվում է result is not defined։ Դա համանավաշ չէ, հա, result-ը եւ շատ parse-ը ամեն բան։ Դուք ի՞նչ ունեք, որևէ result, բայց փորձել եք դա ապել espc ban չի կարելի անել Կա ենք, պակոմ, սա այլենք փակում սա ինչի է մεςպես նորից բացաթրում ցույց տալիս ամեն անգամ որ հետագա աշխատանքներում եւ որ ավելի ծավալուն գործեր մենք կկատարենք դուք լինեք ուշադիր որովհետեւ մեկ փոփոխականի անիմաստ արտահայտությունը որը չկա բայց տպում եք եւ այլն դա հանգեցնելու է error-ի եւ ձեր մնացյալ հա ամբողջ կոդը կարող է դրանից չանալուղակի სა ნაკატი ունեցեք եւ հիշեք։ Հիմա սկսում ենք ցանոթանալ տոկոս օպերատորին, որը նաեւ անվանումა maclo։ JavaScript-ում նաեւ անվանում են maclo։ Այս բառը կարող է հաշել, անգիր անել եւ օգտագործելու ենք։ Գնացինք։ Սարկում եմ let an = 10, let bn = 2։ Պատրաստում եմ երրորդը let res կարճ եմ գրում այս անգամ result bar-ի res տարբերակը։ Ահա։ Ավելի կրճատ։ Եվ անում եմ a % b։ Տպում ենք document write res։ Եվ ի՞նչ է կարծում, ի՞նչ է տեսնելու։ 0։ Հա՞։ Իս ո՞նց եղա։ Եկեք հաշվենք, հասկանանք։ Ա, ուրեմն 10-ի մեջ քանի հատ 2-ս կա։ Հաշվեք։ 5-ը հատ, օքեյ։ Որի՞մ այդ 5-ը 2-սը հանենք։ Այսինքն 5-ը հատ 2-սները 10-ի մեջից ուղղակի դուրս հանենք։ Так ինչ կմնա։ 0։ Այո։ Այսինքն տոկոս օպերատորը ցույց է տալիս մնացորդը։ Մնացորդ ունեք, թե ոչ։ Տեսեք ինչ է մանում։ B-ն դառնում է 3։ Հիմա 10-ի մեջ քանի հատ 3 կա։ 3 անգամ չէ, որ <li>arjek 10-ից դուրս գա։ 3-ները, տակ ինչ կմնա։ Ահա, 1։ <coughs> 1 մնացորդ։ Էսպես անենք։ Սա դարցնում ենք 4։ 10-ի մեջ քանիա 4-ը։ 2 հատ։ տակ ինչ մնաց։ 2 մնացորդ։ Այսինքն այս օպերատորը ցույց է տալիս մնացորդը։ Սա եկեք փակենք որպեսզի այլ ավելի արագ արագ մենք ստուգենք հասկանանք տարբեր օրինակներ այս տոկոս օպերատորի ծած իմացեք որ դուք իրավունք ունեք անմիջապես այս Theft կատարելու այդ օպերացիան այդ գործողությունը անպայման չէ որ *}{ արքեք փոփոխականներ եւ նոր իրենցով աշխատեք մենք հիմա կարող ենք անել Theft 10% 2 անմիջապես նույն կերպ եսպես աշխատելը ավելի ճիշտ է ավելի օպտիմալ ավելի գրագետ Ավելի պետքական է, բայց այսպես աշխատելը զուտ ավելի արագ է։ Մեզ համար, հա, հիմա մենք ինչ-որ բաներ ենք ճշտում, ստուգում, դե, այսպես հարմարա։ Բայց առասարակ նախագիծ, պրոյեկտ եւ այլն սարկելուց, այս եղանակնա պարտադիր կիրառվում։ Այս կերպ ոչ մի ձև հարմար չէ, հա։ Դե 10-ի մեջ իմացանք 5 հատ 2 կա, եթե լիարժեք անենք տակը կմնա ոչինչ, այսինքն 0։ Եթե անեմ այսպես, ի՞նչ է կարծում։ Այո, եկեք հասկանանք մի բան։ Դուք պետքա ստուգեք ցախ հատվացի արժեքի մեջ, աչ հատվացի արժեքը։ Քանի հատ կա։ Նույն շատերը նաև ասում են բաժանումով, որ բաժանենք, հա, ի՞նչ մնացորքը մնա։ Ես էսպես եմ միջբացածրում։ Քանի հատ կա այս արժեքի մեջ, այս արժեքից։ Իրան լիարժեք հանեք, որ լիարժեքնա դուրս գա։ Ի՞նչ կմնա տակը։ Այդա էլ այս օպերատորը վերադարձնելու է մնացորդը 1։ Okay, եթե անենք senz 10, 10% 10, 10-ի որ, մեջ կա 10-ը, մի հատ դուրս գնաց, ինչ մնաց? 0։ Ահա, կարծում եմ, այսպես դուք հասկացաք տոկոսի իմաստը, ոնց է աշխատում։ Տեսեք, նորից 0, որովհետև 10-ի մեջ կա 2 հատ 5։ Okay, եսի բայց դեզ գնացինք առաջ։ Եվ Եթե անենք այսպես 2% տոքով, 5։ Աստեղ արդեն կա փոքրիկ տարբերություն նյուանս ը ուրեմն եթե ցախ ធីվը միշտ լինում է մեծ քան աճ ធីվը այսինքն սա 20 է ոչ թե 2 ուզ, տեսեք 20-ի մեջ կա 5-ից 4 հատ 4 հատ 5 ճիշտ է սա որ դուրս ਆ գαλλի ստակը մնաց մնացորդ ոչինչ այսինքն 0 ճիշտ է բայց եթե որ ցախ արժեքը լինում է ավելի փոքր քան աճ արժեքը միշտ վերադառնում է փոքր արժեքը։ Սա պետք է անգիրանենք։ Ոնց է՝ գումալնի տեղը փոխելիս գումարը չի փոխվում, այսպես պետք է անենք։ Փոքրթիվ մեծթիվ մաժուլո անելիս միշտ վերադառնում է փոքրթիվը։ Այսինքն 2%5-ի դեպքում 2-սնա վերադառնում։ 3%5-ի դեպքում 3-նա վերադառնում։ Պարս պատճառով, տեսեք, 3-ը փոքրա 5-ից։ 4% -ի դեպքում, այո, ճիշտ է։ 4-ն ավերադառնում։ Այս դեպքում արդեն կատարվում է նորմալ օպերացիան, գործողությունը։ 5-ի մեջ կա մի հատ 5, 5 դուրս է գալիս, մնում է 0, հասկացաք, ջը։ Ահա, եթե այստեղ անեի 1, մեկ, դե 1-ը փոքրա աչմասից վերադառնում է այդ փոքր մասը։ Կարծում եմ, սա պատկերացրեցիք, սա պետք է ուղղակի անգիր հիշել։ Եթե սա նույնիսկ այսպես լինի 100%, օրինակ 101, 100-ը դա փոքր է աչ մասինից եւ վերադառնալու է փոքր տիվը դես 100։ Ահա։ Սա ապացեին, գնացինք առաջ։ Եվ հիմա դիտարկենք մինուսով տարբերակը։ Օրինակ՝ մինուս -9%2։ Մինուսը, տեսեք, դա համարվում է բացական թիվ։ 0-ից դա ներքև է, ճիշտ է։ Ահա, 1-ը դրական թիվ է համարվում, մինուսով սկսվողները բացասական թվեր են բայց saturation-ի դեպքում ոչինչ չի նշանակում։ Ես նշել եմ, որ եթե ցախ թիվը լինում է փոքր աչ թվինից, կատարվում է միշտ վերադարձ այս փոքր թվին, եւ -9-ը իրականում փոքր է 2 թվից, բայց % օպերատորի ժամանակ մինուսը չի հաշվում։ Պատկասխանեք, դա չկա ուղակի գրած։ Դուք նայեք այս արժեքին, ոչ թե -9-ը, այլ ուղակի 9-ին։ 9-ի իննի մեջ քանի հատ 2-ս կա։ Այո, այ վերադառնալու է մեկ մնացորդ པարզապես երբ որ կա մինուս նշանը դες շատ པարզ կերպով մինուս 1 ուրիշ օրինակ ենք դիտարկում -12% 2 0 որովհետեւ 6-ի հատ մեջը կար 2 արժեքը սա շատ կարևոր է որ դուք հասկանաք լի արժեքորեն տոկոս օպերատորի ինչպես է աշխատում, որովհետև լիքը նախագծերում ու լիքը վառություններում ողակի սա ոթի ու ջրիպես արանջեշտա։ Դեռ հիմա չեմ խոառնում շատ ինչերի մեջ։ Պարզապես պետք է որ դուք սա հիմնովին հասկանաք, որ պիսի երբոր գա հենց այդ պահերը, այդ կետերը, որ մենք այս օպերատորով լիքը քնթիներ ու լիքը արծել լույց ենք, դուք չմտածեք, վայ սա ոնց էր աշխատում, խճճվեք ինչ որ հաշվարկների մեջ, պետք է սա ողակի գերազանց դուք հասկանաք։ Գերազանց՝ տիրապետեք, հա։ Եթե ձախ մասը լինում է մեծ թիվ, աջ մասը փոքր թիվ, կատարվում այդ մնացորդի ստուգումը։ Եթե սա հակառակն է, լինում է ձախ մասը փոքր թիվ, աջ մասը մեծ թիվ, միշտ վերադառնում է փոքր թիվը։ Սա ողակի, sense anger են կանում եւ դու ոչ մի խնդիր չես ունենում։ Ահա։ Ձեզ աշխատանք ինքնուրույն Ստեղծում եք փոփոխականներ, որքան կցանկանաք, լիքը antiv, կատարում եք թվաբանական գործողություններ։ Դուք իմացաք այսօր, այս պահին, այս վիդեոդասով բոլոր այդ մաթեմատիկական օպերատորները։ Եվս իհարկե 1-ը, 2-ը կան, որի մասին հետագա դասերով կխոսենք, այս պահին սկզնական փուլում սա է անրաժերթ որբիսի դուք իմանանք։ Դե աշխատենք անպայման παραպեկ փորձարկումներ արեք տոկոս օպերատորով գործողություններ կատարեք թե վերագրումներով թե այսենց անմիջապես դոկումենտ վրայթ հա հրամանով որբիսի ընթանուր ապատկերացումը զեսմոտ ուժեղանա հուսով եմ հետաքրքիր էր իսկ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոյում